մարդիկը ասենք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Աննա Գրիգորյան։ Հարցը սողված է կառավարության ղեկավարին եւ վերաբերում է վերջերս ներքին հանդում տեղի ունեցած ռազմական էսկալացիային կամ ավելի ճիշտ դրանից հետո հնչած պաշտոնական հայտարարություններին։ Օրինակ իշխանության տարբեր բարձրաստիճան պաշտոնյաներ հայտարարում էին, որ տվյալ հատվածը հանդիսանում է ռուսական պատասխանատվության գոտի։ Ինչ է նշանակում Հայաստանի որևէ X հատված հանդիսանում է երրորդ երկրի պատասխանատվության գոտի։ Հաջորդը Արմեն Գրիգորյանը հայտարարում է, որ Ռուսաստանի Դաշնությունը չկարողացավ կանխել Արյունալի բախումը ներքին հանդում։ Շատ պարզ տրամաբանական հարց է առաջանում։ Իսկ Ռուսաստանի սահմանապահ զորքերն այնտեղ կանգնած են ինչ մանդատով, իրավական ինչ պայմանագրի հիման վրա, կոնկրետ ինչ պատասխանատվություն ունեն, եւ եթե հնչեցվում է հայտարարություն, որ չկարողացան կանխել, նշանակում է, որ իրենց վրա կար պատասխանատվություն չկանխելու, դիմադրելու, խնդրում եմ մեկնաբանել։ Երրորդը, նույն Արմեն Գրիգորյանը հայտարարում է. Ռուսաստանի Դաշնության սահմանապահները խոչընդոտել են ԵՄ դիտորդական առաքելության մուտքը ներքին հանդ։ Ուզում եմ հասկանալ, մեր երկրի սուվերեն տարածքում մեկ այլ երկրի ներկայացուցիչ խոչընդոտում է մյուս երկրի ներկայացուցիչներին դիտորդական առաքելություն իրականացնել, այսինքն կառավարությունը Ռուսաստանին, ԵՄ-ին բերում կանգնեցնում է այդտեղ, մեջտեղից դուրս է գալիս, ասում է իրար հետ պայմանավորվեք, բա կառավարությունը այդտեղ որտեղ է, պետությունը այդտեղ գործառույթ ունի թե չունի։ Եվ դրանից հետո ևս հայտարարություններ եղան, օրինակ ԱԱԾ-ն ասում է, որ կարծես թե նման խոչընդոտում չի եղել, այսինքն անվտանգության խորհրդի քարտուղարը մի բան է ասում, ԱԱԾ-ն մի բան է ասում, հիմա վերջը ո՞րն է ճիշտը։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նախ որևէ մեկը չի հայտարարել, որ դա Ռուսաստանի պատասխանատվության գոտին է, այսինքն լավ կլներ, եթե կոնկրետ հայտարարություն մատնանշեիք, որպեսզի ավելի հասկանալի լիներ։ Ինչ վերաբերում է մնացած հատվածներին, հնչել է ահազանգ եւ այդ ահազանգը քննվում է եւ հասկանալու համար, թե ինչ խոչընդոտների մասին է խոսքը, կա նման խոչընդոտ, թե չկա նման խոչընդոտ, եւ այդ քննության արդյունքներով որոշակի եզրակացություններ կարվեն, եւ մնացած հարցերի պատասխաններն էլ եւի ոչ թե երևի հավստահաբար տեղավորվում են այդ համատեքստում։ Արձագանք։ Պատասխանատվության գոտու մասին հայտարարություն անողներից մեկն էլ նույն Ալեն Սիմոնյանն է, կարող եք նրան հարցնել։ Երբ որ ասում եք կքննենք, կհասկանանք, հետևալն ասեմ։ Իմ հարցը նրա մասին էր, թե ռուս սահմանապահը, որ կանգնած է ներքին հանդում, ինչ մանդատ ունի, որևէ գործողություն Ադրբեջանի կողմից իրականացնող կանխարգելելու, դիմադրելու մանդատ ունի թե չէ, ի վերջո եթե հայտնվել են այնտեղ, ինչ որ պայմանագիր պետք է լիներ, չէ՞, որի արդյունքում հայտնվել են այնտեղ։ Եվ ասում եմ, որն է պայմանագիրը, ասում եք դե կքննենք կոնկրետ այդ միջադեպը, կհասկանանք, մեկը մյուսի հետ ինչ կապ ունի։ Եվ երկրորդը, ասում եք միջադեպը կքննենք, ես միջադեպի մասին չեմ խոսում։ Ռուսա մեկ այլ երկրի ներկայացուցիչներ ենթադրաբար խոչընդոտում են մեկ այլ երկրի ներկայացուցիչներին։ Կառավարությունը այդտեղ որտեղ է, պետությունը կա թե չկա։ Եվ միայն ներքին հանդում տեղի ունեցածով կարելի է հասկանալ, թե ինչպես այս կառավարությունը աշխարհակահաղաղական տարբեր կենտրոնների բախումը բերում հասնում մեր երկրի տարածք, եւ Ռուսաստանը, եւ Եվրամիությունը պրոքսի պատերազմի մեջ են։ Հիմա փոքրիկ ներքին հանդի մակետով կարելի է տեսնել, որ այդ բախումը դուք փաստացի բերում հասնում եք մեր երկրի տարածք, բայց ես ուզում եմ դուք հստակ ասեք, թե ներքին հանդում եւ այդ հատվածում ռուս սահմանապահները ինչ իրավական փաստաթղթի հիման վրա է, որ կանգնած են։ Ինչև պարոն վարչապետ, Տիկին Գրիգորյան, ես նման բան չեմ ասել, ես հեսա կփորձ, ես խնդրել եմ, որ դուրս հանեն այն ինչ որ ես ասել եմ, եւ կբարձրաձայնեմ։ Շնորհակալ, ես ազատության կանոնին հարցազրույց չեմ տվել, ճեպազրույցի մասին եմ միայն խոսել։ Շնորհակալություն։ Ձեր ասացի մեջ բանալի բառը ենթադրաբարն է, հենց այդ ենթադրաբարը ոչ ենթադրաբար դարձնելու համար է նաև իրավիճակը քննվում եւ նաեւ քննվել է եւ արձանագրում, ընդհանրապես ասեմ ձեզ, որ շատ իրադրություններ կան, որոնք Հայաստան-Ադրբեջան սահմանին գուցե սպոնտան ձևով են ձևավորվել ձեզ հայտնի իրադրությունների բերումով,
Եվ ես կարող եմ ասել, որ տվյալ դեպքում ռուս սահմանապահների ներկայության մանդատ եւ պայմանագիր գոյություն չունի, եւ եթե սա նշանակում է, որ ռուս սահմանապահները այնտեղ որևէ անվտանգային գործառույթ չեն կարող իրականացնել, ենթադրվում է, որ սրանից պետք է արվեն նաեւ համապատասխան հետեւություններ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պատգամավորները տեղերով փոխվել են եւ այժմ հարց կհնչեցնի Ագնեսա Խամոյանը, համեցեք դիկին Խամոյան։ Շնորհակալ եմ, սիրելի հայրենի